Ռուսաստանը փրկիչ էր Սիրիայում, որտեղ է այսօր Ասադը։ Ռուսաստանը փրկիչ էր Վենեսուելայում, որտեղ է Վենեսուելայի նախագահը։ Ռուսաստանը փրկիչ է Կուբայում, եւ չի բացառվում, որ Վենեսուելայից ու Իրանից հետո Ամերիկայի Միացյալ Նահանգների հաջորդ թիրախը, այո, լինի Կուբան։ Իսկ մենք ինչու ենք սպասում, որ ռուսները մեզ պիտի փրկեն։ Ինչ հիմքի վրա ենք այդ ակնկալիքները գեներացնում, մենք ասելով նկատի ունեմ Հայաստանի Հանրապետության տարածքում գործող որոշ ուժերի, որոնք էլի շարունակում են անվտանգություն, զարգացում, այգ, Երաշխիքներ։ Երաշխիքներ վերջին հաշվով, տրիպի երաշխիքներ, կապել Ռուսաստանի հետ կամ Չինաստանի, կամ Չինաստանի, որովհետև գիտեք, այսօր Ռուսաստանի անունը տալ եւ ծիծաղելի վիճակում չհայտնվել, մի քիչ, չգիտեմ,